Ժառանգության 152 առաջարկներից ընդունվել է ընդամենը մեկը 2012 թվականի պետական բյուջեի նախագծում։ Ձեր արված առաջարկությունները չափազանց մեծ են, հասնելով մինչև տրիլիոն դրամի։ Խորհրդարանական ուժերը ընդհանուր առմամբ ներկայացրել են 500 առաջարկ, որոնցից կառավարությունը ընդունել էր միայն 135-ը։ Ֆինանսների նախարարը ընդգծեց, որ բյուջեից այս կամ այն ծրագրին ֆինանսական գումարների հատկացումները արվում են ըստ առաջնահերթությունների։ Դրանք արտահայտում են քաղաքական մեծամասնության առաջնահերթությունները հստակորեն։ Ինչ վերաբերում է 2012 թվականի պետական բյուջեի նախագծում ներկայացված և մերժված առաջարկներին, ապա դրանց փոխարեն Պաչե Գաբրելյանը գերադասեց խոսել ընդհանուր խնդիրներից։ Իրականում, եթե մենք նայում ենք եկամուտների ավելացումը պետք է չարվի տնտեսությունը և գործավար միջավայրը խեղդելու, անհարկի ավելի բեռ ստեղծելու, որպեսզի տնտեսական աճը կալանենք և հնարավորություն չունենանք տնտեսությունը զարգացնելու։ Նախարարը հայտարարեց, որ 2012 թվականի պետական բյուջեի քննարկումը խորհրդարանում ավարտված է, բացի ժառանգությունից այլ դժգոհողներ չկային։ Նարիների Ցան Սարգսյան Բարձումյան, IPF-ը։